Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նահատապանն է եւ այսօր մենք զրուցելու ենք Գյորգի Անտոնով Միրզախանյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Միրզախանյան, մեր Բարև ձեզ։ Տաղավարում ես հատուկ ձեզ այսպես չներկայացրեցի, որովհետեւ դուք մի քանի իրենց բոլորովին տարբեր ոլորտներում եք հայտնի։ Նախ եւ առաջ ուրեմն Հայաստանում դուք հայտնի եք որպես ուրեմն Կեմերովոյի հայերի միության նախագահ եւ այն կազմակերպություն, որը դատական գործընթաց է բացել Ռուսաստանում Լենին Աթաթուրք այդ պայմանագրի, մոսկովյան պայմանագրի վավերականության դեմ, դենոնսացիայի համար, կամ չերյալ հայտարելու մեջ, կամ համայն դեպս որպեսի դատարանը դա ուրեմն արտահայտի, որ այդպիսի պայմանագիր օրինական չի եւ գոյություն չունի։ Երկրորդ, դուք հանդես եկաք նաեւ Հայաստանում մի բոլորովին այլ դիրքերից, գործարարի եւ ուրեմն հանքարդյունաբերության մասնագետի, որը Հայաստանի պոնչամբարներում, որը որ Հայաստանի բնապահպանների կողմից եւ Հայաստանի հանրության կողմից համարվում է աղետ Հայաստանի Հանրապետության համար, դուք դրա մեջ տեսնում եք տնտեսական մեծ պոտենցիալ եւ պնդում եք, որ հնարավորություն ունեք այդ աղետը վերածելու մեծ, ուրեմն, տնտեսական շահույթի Հայաստանի Հանրապետության համար։ Եվ ես ուզում եմ մեր խոսակցությունը սկսել բոլորովին մեկ այլ հարցից։ Բոլոր այս հարցերին մենք կանդրադառնանք, բայց ես ուզում եմ ասել, որ մեր նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ դուք ասեցիք, որ ուրեմն փորձելու եք Հայաստանի Հանրապետություն ներմուծել հոսկագծեր, բազալտե արմատուրաներ պատրաստող հոսկագծեր, որոնք պետք է աշխատեն տեղական հունքի վրա։ Հարցս, ձեզ հաջողվեց այդ հոսկագծերը բերել Հայաստան եւ ինչ ակնկալիք ունեք այդ արտադրությունը հիմնելուց։ Շնորհակալություն դրամադրելու համար եֆիրը եւ թույլ տվեք ողջունել մեր Հայաստանի հայությանը եւ ամբողջ աշխարհի հայությանը Կեմերովի մարզի հայերի կողմից եւ պատասխանում եմ ձեր հարցին, որ նախորդ հանդիպման ժամանակ, որ հարցը բարձացվեց, որ Կեմերովոյից ուղարկում ենք երկու հոսքագիծ կոմպոզիտային արմատուրայի ամրանների արտադրության համար, վերջապես ամիս ու կես 8000 կիլոմետր ճանապարհ անցնելուց հետո 3 օր առաջ Հայաստանի տամոժնի, հա, բաց թողեց մաքսային կազմակերպությունը, բաց թողեց մեր բերը, այդ հոսկագծերը օրենքի սահմանում տեղավորել ենք, Երևանում է գտնվում եւ այսօր վերջնական թղթային հարաբերությունները կվերջացնենք, որպեսզի օրենքի խախտում տեղի չունենա, որից հետո կորոշենք կիրառման ձևերը այդ հոսկագծերի։ Հանդիպում է եղել էկոնոմիկայի նախարարության հետ, դրություն իրենց մոտ կա, այսօր երևի որոշում կկայացնեն իրենց։ Հանդիպում է եղել Սփյուռքի հանձնակատարի գրասենյակի հետ, միասին էկոնոմիկայի նախարարության հետ աշխատում են այդ հոսկագծերի ուղղությունով, եւ որոշում կկայացվի համատեղ օգտագործման, թե ինչպես։ Միաժամանակ հանդիպում է եղել Հայաստանում գործող երկու կազմակերպությունների, խոշորագույն կազմակերպությունների հետ, որոնք զբաղվում են տեղական հումքի, այսինքն բազալտի հումքի վրա, այդ ամրանների, կոմպոզիտնի ամրանների արտադրությունով։ Ի տարբերություն բազալտի, մերը բազալտի ամրաններ չի, թելեքիմիական միջոցով է ստացվում, որը շատ անգամ ավելի էժան է, հատկություններով բոլորովին չի զիջում, մի քանի հատկություններով դեռ ավելին լավ է, իսկ այն գիծերը, որ մենք բերել ենք, կոչվում են ավազային
ամրաններ, որը ամենամեծ առավելությունը նա է, որ բետոնի մեջ սխվատվեց, հա, ամրանում է, շատ ավելի ամուր է համընկնում բետոնի հետ, դա ամենամեծ առավելությունն է մեր բերած տեխնոլոգիայի։ Անմիջապես հարց առաջացավ, դա դուք ձևակերպել եք որպես բիզնես, այսինքն որպես բիզնես, և ինչ գործ ունի ընդհանրապես Հայաստանի էկոնոմիկայի նախարարությունը և Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը, ընդհանրապես ինչպես եք դուք պատկերացնում այդ արտադրության, ուրեմն գործարկումը, սեփականատիրությունը և այլն։ Շնորհակալություն, հարցը իմաստունի, քանի որ ես համարվում եմ Կեմերովի մարզի հայկական համայնքի նախագահ մի մասի, որտեղ տարբեր համայնքներ կան այնտեղ, և սերտ կապերի մեջ ենք Սփյուռքի հանձնակատարի գրասենյակի հետ անընդհատ կապերի մեջ ենք, և շրջանցել իրենց չէին կարող, մեր բոլոր քայլերը համաձայնեցվում են և երիտասարդական միջոցառումների, և մշակութային միջոցառումների, և ուսուցողական, և նաև արտադրական, որտեղ բոլոր հավաքների ժամանակ հարց է դրվում. Սփյուռքը ինչով կարող է օգնել Հայաստանին, օգնի գրասենյակի միջոցով և այն կազմակերպությունների, որի բնագավառն է, էկոնոմիկայի բնագավառը սա, զարգացում են նոր տեխնոլոգիաների և արտադրության կազմակերպման, և միաժամանակ Սփյուռքի հայություն և ներսի հայություն հարաբերությունները, որ և էթիկայից ելնելով և օրենքից ելնելով չի կարելի շարժանցել այդ երկու կազմակերպությունները հարգարժան։ Դուք պատասխանեցիք սեփականատիրության։ Այդ հոսքագծերը Կեմերովի մարզում զբաղվել են բիզնեսով, բայց Հայաստանում մեր նպատակը բիզնես անելը չէ։ Մենք բերել ենք այդ գծերը, որպեսի այդ գծերը, եթե կարող են, պատճենավորեն մեր գրագետին ժինրները և այլն, նաև ինչպես է աշխատում, բերել ենք նաև հումք, բերել ենք արտադրատեսակ, պետք է մոնտաժանենք այդ գիծը, երևի ցուցադրական որևէ տեղ կլինի, որպեսզի մեր գործարարները գան նաև տեսնեն ինչից ինչ է ստացվում, և ինքնարժեքը ինչքան է, որ շատ էժան կլինի, քան այստեղ արտադրվողինը, որը մատչելի կլինի մեր սպառողների համար, հատկապես մալայետաժն է, հա, ծածրահարկերի, մի հարկանի, երկու հարկանի շինություններում և զրոյական շինարարության հիմքերի, ճանապարհների տակի և այն արտադրության համար անփոխարինելի է դա, և մեր նպատակը բիզնեսը չէ։ Շատ լավ, այդ դեպքում այսպիսի մի հարց, ես խոսում էի բազալտի թելերի մասին, սա դուք ասեցիք, որ քիմիկան է, բազալտի իմաստը այդ թելերի ոչ թե ինչ-որ արդյունաբերական տեսակի խնդիրն է, այլ նա, որ տեղական հումքի վրա աշխատի։ Արդյոք ձեր հոսքագիծը աշխատելու է Հայաստանի տեղական հումքի վրա։ Ոչ, մեր հոսքագիծը չի աշխատելու տեղական հումքի վրա, աշխատելու է կամ ռուսական, կամ չինական հումքի վրա, որոնք շատ անգամ էժան են, շատ անգամ, մի քանի անգամ էժան են, և հետևաբար արտադրանքը կլինի շատ էժան։ Իսկ բազալտինը, որը տեղական հումքի վրա է, գործարանները զբաղվում են, շատ ապրեն իրենք, բայց մինչև բազալտի թել ստանալը, իրենք շատ մեծ ծախսեր են անում, հատկապես հոսանքի վրա, որտև բազալտը մինչև մանրացվում է, աղվում է, դառնում է, սարսափելի շատ հոսանք է ծախսում, որը ինքնարժեքը բարձրացնում է, բայց երբեք այս երկու ուղությունները կոնկուրենտ չեն կարող լինել, ովքեր ուզում են այն շինարարները, ուզում են բազալտի մանրաթելից ստացված ամրաններ գնել, նրանք կգնեն, որակի տեսակետից ինչպես են, որակի տեսակետից կարելի ասել մեկ հատկությունով բազալտի թելն է առավել, որովհետև ամրություն ունի ինքը, բազալտի ինքը ամուր է, և
իսկ մեր ամրանները, որոնք ավազային են կոչվում, իրենք շատ ամուր և արագ այսպես կպչում են բետոնի մեջ։ Ձուլվում են բետոնի մեջ։ Այո, ձուլվում են բետոնի մեջ և տարբերությունը դրան մեջ է։ Իսկ հիմնական պարամետրերը, որ այդ շինանյութի նկատմամբ կա, համարյա 20-18 պարամետրերը բոլորը նույնն են և առավել են, քան մետաղը։ Այս կոմպոզիտնի մատերիալներով ամրանները շատ առավելություն ունեն, քան երկաթի մետաղները։ Եվ նյութի հումքի տեղափոխությունը դեպի Հայաստան կլինի շատ ձեռնատու, որովհետև եթե մենք բերենք մեկ ֆուրը նյութ Նովոսիբիրսկից գուց Ռուսաստանից, այդ մեկ ֆուրայով մենք կստանանք այնքան ամրան, ինչպես 50 վագոն ենթադրենք մտներ Հայաստանը։ Հրաշալի։ Իսկ այդ այն հարցը, որ դա լինելու է այստեղ ինչ-որ ցուցադրական կամ ինչ-որ ոչ բիզնեսային, կարող եք ասել, ասենք նույն էկոնոմիկայի նախարարությունը ձեզ որևէ տարածք տրամադրել է, թե ոչ դրա համար, որևէ օժանդակություն է ցույց տալիս, բացի տեղյակ լինելուց։ Չէ, ոչ մի տեղյակ լինելուց, արդեն իրենք տեղյակ են, մեկ շաբաթ է զբաղվում։ Մենակ հարցով, այո, օրինական ընթացք է դրված այդ հարցին, եւ էկոնոմիկայի նախարարություն, եւ Սփյուռքի գրասենյակը մեզ առաջարկելու են ծրագրեր, որ ծրագրերի մեջ մտնել եւ ինչպես մտնել, որպես ցուցադրական անել, որպես համատեղ անել, որպես բարեգործական անել, այսօր խոստացել են, որպիսի վերջնական որոշում կայացնել, ինչպիսի ծրագիր այսպես հատկացնել այս երկու հոսքագծերին։ Մեր համար ցանկացած ձևը ինչպես ընդունելի, այո։ Շատ լավ, անցնենք երկրորդ հարցին։ Ես կուզենայի մենք այսօրվա եթերի ժամանակ մի փոքր ավելի մանրամասն խոսեինք ձեր կողմից առաջարկված այդ պոչամբարների մշակման ծրագրի։ Ինչ է պետք, որ Հայաստանի Հանրապետության աղետ հանդիսացող պոչամբարները դառնան եկամտի աղբյուր, չեզոքանան և ազատեն այդ հողատարածքները վտանգավոր ծանր մետաղներից և այլ նյութերից, որոնք որ դարձնում են դրանք անօգտագործելի։ Շնորհակալություն հարցի համար։ Նախորդ ելույթ անցած, նախորդ անգամ, երբ որ ելույթ ունեցանք, հայտարարեցինք այդ մասին, ինչքան հիշում եմ, Հակոբ Սանասարյանն էր մասնակցում, որը էկոլոգիայի մասնագետ այստեղ, և Սուրեն Գևորգյան, Գևորգյաններ, որոնք մոտավորապես մասնագետ են այդ բնագավառի, բայց ես մասնագետ եմ հենց հանքարդյունաբերության և պոչամբարների հիմնականում, Կուզբասում, իսկ Կուզբասում կենտրոնացված է ամբողջ Ռուսաստանի մոտավորապես կեսից ավելին արտադրության, նախկին արտադրության թափոնները, այո, եւ պոչամբարների մեծ մասը գտնվում է Կուզբասում, փոքր տարածությունում գտնվում է կեսից ավելին Ռուսաստանի թափոնները, որը անհրաժեշտություն է եղել, երբ որ 90-ական թվականներին Տուլիևը եկավ գուբերնատոր, մինիստիր լինելուց հետո ՍՆԳ-ի, եւ առաջի խնդիրներից մեկը դա դրվեց, որտեղ ինքը էկոլոգիային շատ ուշադրություն էր դարձնում, եւ ես աշխատելով իրեն մոտ, բնականաբար սկսեցի շատ մոտիկից շփվել այդ պոչամբարներին, ուսումնասիրել, մասնագիտությունը որպես ռադիոֆիզիկ թույլ էր տալի այդ անել, հասկանալ էությունը այդ խնդրի, և երկար ժամանակը զբաղվելով ես հիմա կարելի ասել երևի լավագույն մասնագետներից մեկն եմ Կուզբասում, եթե ոչ Ռուսաստանում, այդ պոչամբարների բնագավառի, և հստակ կարող եմ ասել, որ պոչամբարը ինչպես մեդալը ունի երկու կող, մեկը բացական էկոլոգիական մասը, մեկը դրական։ Դրական մասով համարում են պոչամբարը Կլանդայք, որտեղ կա ամբողջ Մենդելևի տաբլիցան, հատկապես թանկարժև, գունավոր և ռեդկա
Ռետկա, հա։ Հազվագյուտ։ Հազվագյուտ մետաղները բոլորը կան եւ այն բացված վիճակում են, նրա վրա ծախսեր անել չի կարելի, թափված է փոչամբարում, ուղղակի պետք է ուսումնասիրել եւ բաժանում կատարել։ Երկրորդը էկոլոգիականն է։ Եվ երկար զբաղվելով այդ պրոցեսում մենք հասկացանք ու զբասում արդեն հասկացել ենք եւ օգտագործում ենք մի քանի խոշոր կազմակերպությունները զբաղվում են փոչամբարներով, ստանում են մեծ եկամուտներ, միաժամանակ վերացնելով էկոլոգիական խնդիրները։ Առաջի էտապում խնդիրը դրվեց էկոլոգիական պրոբլեմները վերացնել, եւ մեծ ծախսեր էր արվում, եւ պետությունը, եւ ինվեստորները մեծ ծախսեր էին, հետո պարզվեց, որ պետք չի արջևում, սայլի արջևում դնել էկոլոգիական հարցը, պետք է դնել թանկարժեք եւ գունավոր մետաղների անջատ գործումը, որը կդառնա հետևանք, որ ավելի քիչ կլինի էկոլոգիայի վրա ծախսվողը, եւ արդեն պետությունը ոչ մի կոպեկ չի ծախսի, այսինքն պետության համար այդ չարիքը կլինի բարիք միայն, որտեվ եթե ինվեստորը, արտադրողը ստանում է եկամուտ ինչ-որ մի բնակավարից, այդ եկամուտը և աշխատատեղը, և հարկերը պետությունը ստանում է, ծախսելու փոխարեն, պետությունը միայն ստանում է։ Շատ լավ, իսկ տեխնոլոգիական տեսակետից, կան տեխնոլոգիաներ, որոնք այդ, չէ՞ որ փոչամբարներն են իրենց պարունակությամբ և ձևով տարբեր, պինդ, հեղուկ, կան ինչ-որ տեխնոլոգիաներ, որոնք հնարավորություն են տալիս, ուրեմն այդ կորզել և դա շահութաբեր է։ Ճիշտ հարց եք տալի, տեխնոլոգիաները կան, և այնպես է ստացվել, որ դեռ սովետական միությունից սկսած այդ տեխնոլոգիաների գունավոր և թանկարժեք և Կազիմերնի մետաղների տեխնոլոգիաները ուսումնասիրվել և զարգացել են սովետական միության Սիբիրյան մասում, և հիմնականում ուղղությունը տարել է Սիբիրի, Ռուսաստանի Սիբիրի ակադեմիան, Նովոսիբիրսկում գտնվող ակադեմիան, որը հիմնել է նաև գործարաններ, փորձարարական կենտրոններ Նովոսիբիրսկում, Տոմսկում, Իրկուտսկում, հիմնական արտադրության տեխնոլոգիաների արտադրության կենտրոնները համարվում են Իրկուտսկը և Նովոսիբիրսկը։ Այդ առումով կուզբասում այդ աշխատանքները կատարելու համար ոչ մի պրոբլեմ չկա, ցանկացած օպերատիվի հարցը լուծում, որտեղ կուզբասը Նովոսիբիրսկի, Կրասնոյարսկի և Իրկուտսկի արանքում է, Տոմսկի, պրոբլեմ չկա, բոլոր գործարանները այդ սարքավորումները արտադրվում են այնտեղ, և Հայաստանի, ինչքան ես տեղյակ եմ և մասնակից եմ, որովհետև շատ Հայաստանի գործարարներ դիմում են մեզ, որպեսզի օժանդակենք Նովոսիբիրսկից ստանան արտադրության որև էլեմենտներ այդ տեխնոլոգիայի, և օգտվում են Սիբիրից, բայց աշխարհում շատ կան տեխնոլոգիաներ, կան ֆիննական տարբերակ տեխնոլոգիաների, որը համարվում է ավելի լավ, քան սովետական միության, նախկին սովետական միության, այսօր Ռուսաստանի, կա գերմանական տարբերակ, կա կանադական տարբերակ, կա ամերիկյան տարբերակ, ավստրալիական տարբերակ, և ամենա այսօր լավագույնը համարվում է Ալբիոն տեխնոլոգիան, որը կիրառվում է Հայաստանում, Աֆրիկայից հետո առաջին կիրառում է Հայաստանում։ Ովքեր են կիրառումները? Ռուսական կամպանիայի ղարկում կիրառում է մեր Սոտկի հանքավայրում, դա այսօր գոյություն ունեցող լավագույն տեխնոլոգիան է, իսկ Սիբիրի մասում լավագույն տեխնոլոգիաներից մեկը Իտամակ է կոչվում, որը արդեն երևի աշխարհի մոտ 40 երկրները այդ տեխնոլոգիայով աշխատում են։ Այսպիսի մի երևի մասնագիտական տեսակետից ոչ ինքան կորեկտ հարց, պարզապես զուտ մասնագիտական խնդիր է, այսինքն այդ տեխնոլոգիաները իրենք նախատեսված են, որ այն ամենայնիվ ինչ-որ հանքարդյունաբերության վատ տեխնոլոգիայի շնորհիվ այդ ամբողջը պիտի կուտակվի մի տեղ, և հետո իրենք կորզեն այդ տեղից, թե կարելի է տեխնոլոգիան ուղարկել, ուղակի համակցել այդ արդյունաբերության հետ, որ
իրենք երբ որ հանքը հանում են, ավելի լավ կորզեն հանքի մեջից այդ ամբողջը։ Թե պետք է անպայման ոչ անբարում կուտակվեն, որպեսզի կուտակվածը վերամշակվի։ Ճիշտ է հարցը։ Այդ բոլոր տեխնոլոգիաները դրվում է հենց նախկին հին արտադրությունների տեղը։ Նախկինում արտադրությունների ժամանակ, սկսած սովետական միությունից, եթե հանքում եղել է ենթադրենք 1 տոննայի մեջ 10 գրամ օրինակ ոսկի, ցանկացած սովետական տեխնոլոգիա կորզել է մաքսիմում 5 գրամը, 4-ից 5 գրամը, այսինքն մեծ մասը մնացել է ոչամբարում, այսինքն թափոնի ձևով, բայց տեխնոլոգիայի վերջին էտապում, որովհետև հանքից եթե հումքը հանում ես, առաջի էտապ մանրացնելուց հետո թափոն է առաջանում որպես հող, հողի ձևով, երկրորդ էտապում կիսահող, կիսամետաղ խառնուրդներ, երրորդ էտապում արդեն հարստացված մետաղական մաս, այդ մետաղական մասը նոր մտնում է տեխնոլոգիական ցիկլի մեջ, հարստացված մետաղական մասը, եւ հարստացված մետաղական մասից էլ այդ տեխնոլոգիան, նախկին տեխնոլոգիաները եւ մինչեւ հիմա իր գոյությունեցով կորզել են մաքսիմում 50%-ը, ոչ ավելին, մնացած 50%-ը թափվել է։ Եվ նույն տեխնոլոգիան, եթե թափվածը վերցնում ես նորից, ես վերամշակում, էլի ստանում ես 50%-ը։ Իսկ նոր տեխնոլոգիաները ապահովում են մինչեւ 70-80% կորզում։ Ասում են մինչեւ 90, բայց դա այնքան էլ ճիշտ չէ։ Բացի դրանից, երբ որ թափոնները ուսումնասիրում ես, որ կա այնտեղ ամբողջ Մենդելևի տաբլիցան, տեխնոլոգիաները բաժանվում են ամեն էլեմենտի համար առանձին տեխնոլոգիա։ Աշխարհում գոյություն չունի տեխնոլոգիա, որ միաժամանակ կարող է կորզել և ոսկին, և արծաթը, և բրոնզը, և մյուսը։ Նման տեխնոլոգիա գոյություն չունի։ Ցանկացած տեխնոլոգիա կորզում է միայն մեկ էլեմենտ։ Եվ մնացած, եթե կա այնտեղ ենթադրենք տոննայի մեջ, ենթադրենք 10 գրամ ոսկի, որից 5-ը դու վերցրեցիր, 200 գրամ արծաթ, բայց դու չես վերցնում, նա ամբողջովին գնում է թափոնի մեջ, երկրորդ էտապով եթե դու արծաթն ես կորզում, արդեն դու մեջահույթ ես ստանում, երրորդ էտապում բղինձն ես կորզում, չորրորդ էտապում ցինկն ես կորզում, բոլորը դրանք գունավոր թանկարժեք մետաղներ են, որոնք անընդհատ բերում են եկամուտ։ Հասկանալի է։ Դուք պատրաստվում եք ինչ-որ ձեռնարկություն ունենալ Հայաստանում, որը դրանով կզբաղվի։ Ճիշտ արտվեցիք, եւ պատահական չէ, որ նախորդ անգամ մեզ ներկա էր զրույցին Հակոբ Սանասարյանը, ես խնդրեցի նրան, որպիսի ինֆորմացիա հավաքի, ես էլ եմ հավաքել նախկին մինիստրության հետ, պահպանության մինիստրության հետ, ես 2 տարի առաջ շփվել եմ, ինչքան ինֆորմացիա կա վերցրել եմ իրենցից, ինչքան կա ինտերնետից եմ վերցրել, ինչքան կա սովետական միության եղած տարբեր գիտահետազոտական ինստիտուտներից, բավականին ինֆորմացիա կա փոչամբարների մասին, բայց տեղում եղած Հակոբ Սանասարյանին խնդրեցի եւ ինքը խոստացա, որ պիտի, քանի որ տեղանքը ինքը լավ գիտի, մոտավորապես տեղանքների մասին, գեոգեոգրաֆիկի, հա, աշխարհագրական դիրքերի մասին, որ իր հետ գնանք տեսնենք, որը մի քիչ փոքր է, փոքրից սկսենք շարունակենք, եւ որոշ ինֆորմացիա ինքը տվել է, այսօր երևի պիտի բերի ընդհանուր ինֆորմացիա, եւ որոշել ենք, որպեսի 1-2 փոչամբար, որենք փոքր են քանակով, պիտի փորձենք վերամշակել այդ ճանապարով։ Ինձ թվում է նախարարությունը կոժանդակի, կառավարությունը կոժանդակի, ես երբեք նման հարցերում, երբ որ դիմում ես, ես դժվարություն չեմ տեսել, ուղղակի պիտի լինես համառորեն, գնաս եւ ապացուցես, որ դու ճիշտ ես անում, լավ ես անում, ոչ թե ոչ մի վնասակար բան չես անում։ Շատ լավ, եւ եկեք հաղորդման վերջի մի քանի րոպեն էլ օգտագործենք ուրեմն քաղաքական թեմատիկայի շուրջը, որևէ նորություն կա ձեր դատական պրոցեսից, որտեղ դուք վիճարկում եք այդ մոսկովյան պայմանագիրը
Եվ ընդհանրապես ինչ զարգացումներ կան այդ հարցում։ Շնորհակալություն։ Վերջին անգամ ենք խոսեցինք, որ Առաջատյանի դատարանը արդեն որպես որոշում, որ իրավունք է տալի մեզ հետագայում գնալ դեպի միջազգային դատարան, որոշումով մեզ մերժեց և մենք դիտեցինք ապելացիոնի վճռաբեկ դատարան, ահա, և մինչև հիմա արդեն 4-րդ ամիսն է, վճռաբեկ դատարանը դատական նիստի օրը չի նշանակել։ Նախորդ անգամ էլ նույն երևի 5-րդ ամսին նոր նշանակվեց դատական նիստը, դեռ չի նշանակել, կնշանակի, բայց ինչպես դուք գիտեք և ինտերնետում էլ կա, որ երբ որ մենք ստացանք դեկտեմբեր ամսին 22 թվականի որոշում և կասացիոնին վերակնիչ դատարանը իոկուտ մեզ որոշում կայացրեց և վերադարձեց առաջի երկրորդ դատյաններ, որպիսի վերանայեն, դրանից հետո մեծ աշխուժություն սկսեց Մոսկվայի, այսպես ասաց, Սայուզարմյան Ռասիայի շարքերում և ամբողջովին սկսեցին աշխատել մեր դեմ, որ մեր կազմակերպության, Կեմերովի մարզի կազմակերպության դեմ, թե իբրե մենք խարխլում ենք իրենց այսպես բարքերը, իրենց առջև խնդիր չի դրված լուծել օգտակար լինել Հայաստանին, հայ ժողովրդին և Հայաստան պետությանը, այլ իրենք ուրիշ խնդիրներով են զբաղված, մենք շեղվել ենք և իրենք ձեռնարկեցին անօրինական քայլեր, մարդ ուղարկեցին Կեմերովո անօրինական ժողովանելու և այլն և այլն, և ստիպված դրանով մեզ ստիպեցին, որպեսզի մենք բաժանվեց իրենցից, արդեն մենք որոշում ենք կայացրել, այդպես կոչված Արա Աբրամյան երևույթի հետ մենք ոչ մի կապ չունենք, այդ Սայուզարմյան Ռասիայի հետ բոլորովին կապ չունենք, մենք Սայուզարմյան Կեմերովսկոյ օբլաստի Կուզբասը այդպես ենք կոչվում, և ապրիլի 23-ին Կեմերովոյի դատարանը, քաղաքի դատարանը որոշում կայացրեց, որ Սայուզարմյան Ռասիան և իրեն մասնաճյուղը Կեմերովոյում մեր դատական գործի հետ որևէ կապ չունեն և իրավունք չունեն խոչընդոտել և մասնակցել այդ դատական պրոցեսին, դատական պրոցեսին իրավունք ունենք մասնակցել միայն մեր կազմակերպությունը, հաճորը ես եմ, և այդ դեպքում վերջապես մենք մաքրվեցինք և բաժանվեցինք, ստացվեց, ով ում բարեկամն է։ Շատ լավ, և ես տեղյակ եմ հաղորդման այսպես վերջին հարցն է, որպես ամփոփում, որ դուք կապեք պաշտպանում նաև ուրիշ երկրների այն կազմակերպությունների և անհատների հետ, ովքեր ուզում են այդ Լենին Աթաթուրք այդ պայմանագրի հետևանքները ուրեմն հարթել և այդ ուղղությամբ գնալ։ Ես այսօր չեմ ուզի անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի Չեխիայում արտասանած այդ մտքին, որ նա այդպես էլ չպատասխանեց հստակ այն հարցին, թե ինչու չի Հայաստանի Հանրապետությունը օգտվում ուրեմն 100 տարի առաջ միջազգայինորեն ճանաչված Հայաստանի իրավունքներից, բայց ես գիտեմ, որ դուք կապեր ունեք նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում անպատասխան ստորագրահավաք կազմակերպող մարդկանց հետ, ես կխնդրեի երկու բառով ուղղակի նկարագրել, ուրեք խոսել և ինչ եք մտադիր անել։ Շնորհակալություն արձի համար, նախ ես կուզենայի ճշտել, որ մենք դիմել ենք Մոսկվայի, Ռուսաստանի իշխանության բոլոր ճյուղերին հետևյալ հարցով, հաշվի առնելով, որ մեզանից առաջ երկու դեպուտատներ, դումայի դեպուտատներ էին դիմել, դենոնսացնել Կորսի և Մոսկվայի պայմանագրեր Ռաշկինը և Օբուխովը, որը մեծ արձագանք ստացավ, մենք ելնելով դրանից, մենք սկսեցինք
այդպես դիմել որպես դենոնսացնել։ Բայց հետագայում ուսումնասիրելով հարցը դատական պրոցեսում էլ պարզ դարավ, որ նման հարցադրումը ճիշտ չի։ Դենոնսացումը։ Այո, եւ մենք դատարանում հարցադրումը փոխեցինք։ Կնքման պահից առաջի օրվանից այդ երկու պայմանագրերը համարել անվավեր։ Առվոչինչ։ Առվոչինչ, որովհետեւ ոչ համապատասխան, ոչ իրավասու հասարակական կազմակերպությունների կողմից են, եւ դրա համար մեզ դատարանները շատ բարդ իրավիճակում են, եւ մենք շատ ուրախ ենք, որ արդեն այն աշխանում ենք, որ եթե նույնիսկ ռուսական դատարանի ոչ մի ատյան մեզ եթե դրական որոշում չկայացնի, մենք իրավունք ունենանք գնալու դեպի միջազգային դատարան, որտեղ մենք համոզված ենք, որ դրական որոշում կստանանք, որտեղ ոչ մի օրենքի մեջ չի տեղավորվում, երկու հասարակական կազմակերպությունների միջև կնքած, չի կարելի ասել պայմանագիր, ինչ որ թուղթ, որով բաժանվում է երրորդ սուվերեն երկրի տարածքները եւ իրավասությունները, եւ երկու այդ կազմակերպությունները վերցնում են պարտավորություններ, որ հետևել այդ երրորդ պետությունը, որ չկարողանա իրենց դեմ աշխատի, եւ պարտավորությունները վերցնում են, հետո այդ երկու հասարակական կազմակերպությունների այդ պայմանավորվածությունը վերածվում է պետական քաղաքականության։ Մենք եւ զգում ենք, մինչեւ այդ հիմքը, այդ երկու պայմանագրերը չհամարվի անվավեր, Վիլսոնի իրավարար վճիռը չի աշխատի։ Եվ այն ժամանակ էլ այդպես եղել, Վիլսոնը, երբ որ իրեն վճիռը կայացրեց, ասեց, ափսոս ուշ ստացվեց, որովհետեւ արդեն այդ երկու պայմանագրերը, Կարսի, Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերը խանգարում են իրեն վճռի իրականացմանը։ Եվ մինչև հիմա մենք համոզված ենք, որ Վիլսոն իրավարար վճիռը օրակարգում է, եւ ես շատ շնորհակալ եմ եւ գոհ եմ, որ Ամերիկայի մեր համայնքը շատ ակտիվ հիմա զբաղվում են վերցնելով մեր նյութերը։ Նյութերի հիման վրա մի քանի անգամ դիմել են Ամերիկայի բարձագույն իշխանություններին, արդեն պատասխան են ստացել պրեզիդենտ Բայդենից, եւ ոչ պասուշիստու ստեյության պատասխան չի, լղոզված պատասխան, բայց այդ պատասխանը բավական է, որպեսզի իրենք արդեն սկսեն մեր ճանապարհով գնան։ Եվ բազմից ես ասել եմ, Ամերիկայում այդ հարցի լուծումը կլինի շատ-շատ արագ, դատական ճանապարհը, որտեղ կա Ամերիկայի շահերը, որտեղ իրենց պիտի իրենք հարգեն իրենց նախկին պրեզիդենտի ընդունած որոշումը, եւ դատական համակարգան մի քիչ ավելի պարզ ձևով այնտեղ աշխատում, ուղղակի առաջին դեպքն է, երբ որ հայերը դիմում են իշխանությանը դատական ճանապարհով, դա մի տեսակ անսովոր է։ Մեր համար էլ էր անսովորը առաջ անգամ, որ սկսեցինք եւ անկեղծ ասենք, եւ կարսարսապ, եւ տարագուսանք, բայց այդ բոլորը արդեն անցած են, ինձ թվում է, երեք մենք երկար զրույցուն ենցանք պարոն Փիլոսյանը, որ ղեկավարում է Ամերիկայում այդ հարցերը, եւ Եվրոպայում են զբաղվում դրանով, մենք համոզված ենք, որ կստանան կամ Ամերիկայում ավելի շուտ դրական որոշումներ, եւ հայ ժողովուրդը կազատվի այդ մղձավանջից 100-ից ավելի տարիների մոլորվածությունից։ Շնորհակալություն, պարոն Միրզախանյան, մեր հերոստատողներին հիշեցնենք, որ մենք խոսում ենք Կեմերովոյի մարզի հայերի միության ղեկավար Գյորգի Անտոնով Միրզախանյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Միրզախանյան, եւ մաղթում եմ ձեզ, սիրելի հեռուստատեսողներ, ամենայն բարեկի, մինչև նոր հանդիպում։